Ես Սոնա Տերմենջյանն եմ, մասնագիտությամբ մանկաբույժ, ընտանեկան բժիշկ, աշխատում եմ Հերացի հիվանդանոցային համալիրի պոլիկլինիկայի բաժնի վարիչ որպես։ Պատվաստումները ընդհանրապես համարվում են բժշկագիտության ամենահաջողված, ամենակարևոր ձեռքբերումներից մեկը, կարելի ասել հանճարեղ հայտնագործություններից մեկը եւ պետք է ասեմ, որ շատ կարևոր է դրա առողջության համար։ Պատվաստումների նպատակը վարակիչ հիվանդությունների կանխարգելումն է, այսինքն արհեստականորեն օրգանիզմ ներմուծելով տարբեր հարուցիչներ, վերամշակված կամ ինակտիվացված կամ իրենց վարակելիությունը հանած վիճակում մենք պայքարում ենք, մենք ստեղծում ենք օրգանիզմում պաշտպանություն, ակտիվ իմունիտետ, որպեսզի մարդը հետագայում հանդիպելով այդ նույն վարակին, ինչի հանդեպ կատարվել է պատվաստումը, չհիվանդանա այդ հիվանդությամբ եւ մոտ 2 դար արդեն պատվաստումները օգտագործվում են բժշկագիտության մեջ եւ մոտ 2 դար առաջ հայտնի գիտնական անգլիացի Ջեներն էր դեռ ստեղծել եւ օգտագործել առաջի պատվաստումը, երբ որ պատվաստել էր մի տղայի բնական ծաղկի դեմ, օգտագործելով COVID ծաղկի վիրուսը։ Այդ իսկ պատճառով էլ այդ միջազգային բառը վակցինան հենց ծագել է ֆրանսերեն վակկա կով բառից։ Շատ կարևոր է, որպեսզի երեխան պատրաստ լինի զուգարանային վարժանքը սկսելուն, այսինքն երեխան եւ ֆիզիոլոգիապես եւ հոգեբանորեն պետք է դրան պատրաստ լինի եւ պիտի կարողանա կառավարել իր միզապարկի ու հետանցքի սեղմանների աշխատանքը, որպեսզի այդ գործընթացը հաղթահարի եւ պատկերացրեք, որ չկան հստակ ապացույցներ, որ եթե ժամանակից շուտ է սկսում այդ վարժանքը, ապա ավելի հեշտ են հաղթահարում։ Այնպես որ երեխան պետք է պատրաստ լինի դրա համար, երեխան պիտի մի շարք ոլորտներում իր հմտություններ արդեն ձեռք բերած լինի, որպեսզի եւս կարողանա հաղթահարել դա եւ խոսքային եւ իմացական ուրեմն ոլորտի հմտություններն են, այսինքն կամ պետք է խոսք ունենա, որ 1-2 բառով կարողանա բացատրի ծնողին իր ցանկությունը կամ ինչ որ շարժումների միջոցով, ձայնային վանկարկումների միջոցով, երեխան այնքանով պետք է իմացական ընկալման դաշտը զարգացած լինի, որ նա այդ պատճառ հետևանքային կապը հասկանա, ինչի համար է նա գնում, նստում գիշերանոթի վրա, այլ ոչ թե տակտիրով է մնում, պիտի այնքան ընկալում ունենա, որ կարողանա նմանակել ծնողներին, որովհետև փոքր տարիքի երեխաները իրենք ամեն հարցում են սիրում նմանակել եւ տեսնելով ծնողի այդ գործառույթը, ինչպես է ծնողը իրականացնում, դա եւս ծնում է շահագրգռություն երեխայի մոտ, նա պետք է կարողանա ինքնուրույնություն որոշակի չափով նաեւ ունենալ, որպեսզի կարողանա իջեցնել իր հագուստը եւ նստել գիշերանոթի վրա, անկախություն պիտի ունենա եւ իհարկե պիտի շարժողական ունակություններ ունենա, ուրեմն այս ամեն ինչը շատ կարևոր է։ Այստեղ ծնողներին տրվող խորհուրդներից մեկը նա է, որ պետք չէ դա կատարել ստիպողաբար, այսինքն երեխան, եթե ստիպողաբար է գնում այդ քայլին, անպայման դուք կունենաք ճանապարհին խոչընդոտներ։ Մենք նույնիսկ խորհուրդ ենք տալիս, որ կարելի է երեխայի հետ ընտրել օրինակ գիշերանոթը, գնալ իրար հետ գնել, գունեղ, հետաքրքիր, առաջի օրերի ընթացքում նույնիսկ հագուստով կարելի է նստեցնել գիշերանոթի վրա, որ երեխան ուղղակի սովորի այդ գործառույթին եւ հետո իհարկե արդեն վարտիքը իջեցնել եւ մոտավորապես պատկերացնելով թե ինչ հաճախականությամբ օրինակ երեխայի միզելու ցանկություն է այդ գալիս, նստեցնել եւ ժամանակի ընթացքում երեխան այդ ռեֆլեքսը կձևավորի, սեղմանների աշխատանքը ուրեմն կձևավորվի։ Ուղղակի պետք է դա լինի սիրով եւ համբերատարությամբ։
Սովորաբար մայրիկներին հաճախ հարմար է լինում երեխայի հետ կիսել իրենց անկողինը, նախ եւ առաջ կրծքով սնուցման տեսակետից ելնելով մայրիկները հաճախ ասում են, որ այդպես իրենց շատ ավելի հեշտ է, ավելի կոմֆորտ է, որովհետեւ երեխան միշտ իրենց կողքն է եւ գիշերային սնուցման process-ը կրծքով սնուցման բավականին հեշտ է հաղթահարվում, բացի դրանից ավելի տաքուկ է երեխայի համար, երեխան հոգեբանորեն իրեն ավելի լավ է զգում միշտ մայրիկի գուցե հայրիկի կողքը, բայց եթե մենք զուտ բժշկական տեսանկյունից դիտենք այս հարցին, մոտենանք հարցին, պետք է նշեմ, որ կան մի շարք ռիսկեր երեխայի հետ միևնույն անկողինը կիսելու ժամանակ։ Առաջին հերթին դա շնչահեղձությունն է, որովհետև մեծերի անկողնում կան ծանր ծածկոցներ, մեծ բարձեր, ի վերջ-վերջո հենց ինքը ծնողը, մայրը գիշերվա ժամերին իր քունն է տանում եւ նա կարող է չգիտակցելով չկարողանա իրեն կառավարել եւ իր մարմնով փակի երեխայի շնչուղիները, իսկ երեխան ինքնուրույն չի կարող ազատվել։ Հատկապես եթե խոսքը գնում է առաջի ամիսների ընթացքում եւ շատ հեշտ կարող է զարգանալ ուրեմն առաջանալ շնչահեղձությունը։ Դա մեկ պատճառ։ Մյուս պատճառը դա նորածինների հանկարծամարության համախտանիշն է, որ այսօր շատ հաճախ է քննարկվում ամբողջ աշխարհում եւ ամերիկյան մանկաբուժական ասոցիացիան շատ հաճախ այդ մասին խոսում, որ դա նույնպես անկողին կիսելը կարող է այդ հանկարծամարության պատճառ լինել։ Դրա մասին շատ է խոսվում, որ նույնիսկ դիրքն է շատ կարևոր այս դեպքում, որ նորածին երեխային օրինակ չի կարելի քնեցնել փորիկի վրա, կողքի վրա, դա նույնպես կարող է առաջացնել այդ համախտանիշը։ Միտքը ինչու է կայանում, որ երբ որ երեխան փակ պայմաններում է լինում, իսկ երեխայի մայրիկի հետ նույն անկողնում իր համար այդպիսի փափուկ պայմանները, իր շնչուղիները ծածկող շատ են, նա անընդհատ արտաշնչում է եւ ներշնչում է այդ փակ տարածքում գտնվող օդը եւ փաստորեն այն ածխաթթու գազը, որ ինքը արտաշնչում է, ինքը նաեւ ներշնչում է եւ դա է հենց հանդիսանում վտանգներից մեկը։ Երեխան, երբ որ նորածին երեխան, երբ որ դուրս է գրվում ծննդատնից, նախ առաջին հերթին նա հենց ծննդատնից դուրս գրվելուց հետո է առաջի անգամ, առաջի 3 օրվա ընթացքում ընդգրկվում իր մանկաբույժի կողմից, այսինքն մանկաբույժը այդ ժամանակ ինքն է այցելում տուն եւ երկրորդ անգամ 15-20 օրական հասակում է այցելում ուրեմն երեխային անպայմաններում գնահատում նրա առողջական վիճակը եւ նոր արդեն դրանից հետո 1.5 ամսականից սկսած երեխան սկսում է այցելել ամբուլատոր ուրեմն հաստատություն, պոլիկլինիկա եւ կյանքի առաջի տարում դա բավականին հաճախ է լինում 1-2 ամսվա ընդմիջումներով սովորաբար դա գոյություն ունի ընդհանրապես առողջապահության նախարարության հաստատված ուղեցույց առողջ երեխայի հսկողության պլանի հետ կապված եւ այցերը երեխայի հարմարեցված են պատվաստումների ժամկետների հետ, քանի որ երեխան իր կյանքի առաջի տարվա ընթացքում շատ հաճախակի է անցնում պատվաստումներ, ապա մոտավորապես այդպես էլ ստացվում է, դա 1.5 ամսական, հետո 3, 4.5 ամսական հասակն է, 6 ամսական հասակն է, հաջորդ այցը 9 ամսականում է, երբ որ գալիս են արյան քննություն ուրեմն անցնելու եւ արդեն 1 տարեկան հասակում։ Իսկ կյանքի արդեն երկրորդ տարվա ընթացքում, եթե որևիցե գանգատ երեխան չի ունենում, առնվազն 1-2 անգամ այցելում է իհարկե պոլիկլինիկա, զուտ ֆիզիկական եւ պսիխոմոտոր գնահատման համար, զարգացման գնահատման համար։ Ես ճիշտն ասած կառանձնացնեի առաջի հերթին դեղորայքի չարաշահումը մայրիկների կողմից, ընդ որում ինքնուրույն որոշում կայացնելը, որ պետք է տալ տվյալ դեղը, խոսքը մասնավորապես վերաբերում է հակաբիոտիկներին, հակաբակտերիալ դեղերին, նաև խորխաբեր դեղորայքին, որովհետև մենք հաճախ ենք ունենում այդպիսի հարցեր, երբ որ մայրը դիմում է, ասում է, որ գիտեք 3 օր երեխան հիվանդ է, ես ճիշտն ասած, քանի որ հազում էր կամ ջերմություն ուներ, որոշեցի հակաբակտերիալ դեղորայք տամ, դա շատ կոպիտ սխալ է, որովհետև այդպիսի դեղեր ունեն հստակ ցուցումներ, եւ եթե չկա ցուցում, ցանկացած դեղորայքի օգտագործումը որոշակի վնաս է հասցնում օրգանիզմին։
Երկրորդ պատճառը, որ կուզենայի առանձնացնել, դա կապված է պատվաստումներից հրաժարումների հետ, որովհետև այսօր ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում այդ տենդենսը կա, երբ որ բացարձակապես անհիմն ծնողը հրաժարվում է պատվաստումներից եւ երբ որ դու հարցնում ես իսկ պատճառը ինչն է, բնականաբար ոչ մի հստակ պատասխան չկա։ Եւ ես վստահորեն կարող եմ ասել, որ պատվաստումներից հրաժարվողների 99.9%-ը չունեն որևէ հիմք դրա տակ։ Այսինքն մենք ուղղակի ունենք վախեր ծնողների։ Եթե քննարկվում է մանկաբույժի հետ եւ մանկաբույժը ինքն է գտնում, որ կա որևիցե հակացություն, դա լրիվ ուրիշ հարց է։ Սակայն չկա որևէ գիտական ապացույց մասին, որ պատվաստումները վնասակար են եւ հակառակը կան շատ տարիների ընթացքում կուտակված շատ մեծ փորձ, որ պատվաստումը շատ անվտանգ, շատ կարևոր գործառույթ է մարդու կյանքում եւ ոչ միայն երեխաների։ Ուղղակի հարցը կայանում է նրանում, որ օրինակ եթե երեխան հիվանդ է, մարդը հիվանդ է, դիմել է բժշկի, պարզում է, որ թոքաբորբ ունի, բժիշկը դեղ է նշանակում, հիվանդը մեկ շաբաթվա 10 օրվա ընթացքում մի անգամից զգում է այդ դեղի արդյունավետությունը, իր վիճակը բարելավում է։ Պատվաստման դեպքում արդյունավետությունը անմիջապես չի զգացվում, շոշափելի չի, բայց դա զգացվում է տարիներ հետո եւ մենք շատ վառ ապացույցներ ունենք այդ հարցում եւ նույն բնական ծաղկի վերացումը երկրագնդի վրայից, դա պոլիոմիելիտ հիվանդությունից ազատ գոտի համարվելն է եւ մի շարք այլ ուրեմն դեպքերում։ Եվ երրորդ պատճառը, որ կառանձնացնեի, դա հաճախ ավելի հոգեբանական ոլորտին է վերաբերում, ես հաճախ նկատում եմ, որ ծնողները երեխաների հանդեպ կարծես չեն վերաբերվում ինչպես հավասարը հավասարին։ Դա նույնպես շատ կարևոր է, որովհետև երեխան, չնայած կյանքի առաջի օրվանից ծնվում է եւ բարձ է, որ առաջի տարիների ընթացքում գուցեև դեռ խոսք չունի, մեզ թվում է, որ ինքը չի հասկանում ոչինչ, բայց երեխան ամեն ինչ հասկանում է եւ հատկապես երբ որ խոսքը գնում է արդեն գիտակից երեխայի մասին, երբ որ դու բացատրում ես ինչ-որ մի բան, նա ունակ է հասկանալ, դու պետք է անպայման իրեն հավասար որպես ընդունես։ Այդ դա նույնպես հաճախակի հանդիպող սխալներից մեկն է։ Ծծակների օգտագործումը ընդհանրապես բժիշկների կողմից խորհուրդ չի տրվում, որովհետև նախ եւ առաջ, եթե մենք սկսենք կյանքի հենց առաջի օրերից, խաթարվում է կրծքով սնուցման գործընթացը։ Իսկ դա շատ կարևոր է, որպեսզի որևէ խոչընդոտ այս հարցում չլինի, որպեսզի ճիշտ ձևով զարգանա այդ process-ը։ Քանի որ փոքրիկ բալիկը ինքը ունի ծծման կարիք եւ ծծելու ընթացքում նա հանգստանում է, ավելի հեշտ է կարողանում քնել, ավելի խաղաղվում է, դա ավելի շուտ երևի ես պետք է ասեմ, որ դա մայրիկներին օգնող միջոց է, որովհետեւ երեխային ոչինչով չի օգնում, երեխան նույն ձևով կարող է կուրծքը վերցնել եւ ուտել եւ հոգեպես բավարարվել եւ հանգստանալ։ Եթե այդ գործընթացը սկսել ենք, սխալվել է ծնողը եւ երեխան արդեն սովորել է ծծակին, գոնե մինչեւ 1 տարեկանը, 1 տարեկանից հետո պետք է փորձել աստիճանաբար վերացնել։ Ինչու, որովհետև եթե երկար տևեց այդ գործընթացը, այստեղ արդեն մենք ուրիշ խոչընդոտներ ենք, խնդիրներ ենք ունենում։ Դա եւ կծվածքի խանգարումն է, ծնոտի կծվածքի խանգարումն է, որը ձևավորվում է երկար ծծակ օգտագործելու ընթացքում։ Դա վարակների հավանականությունն է, որովհետև բնականաբար ծծակը չես կարող ստերիլ պայմաններում պահել եւ հաճախակի օգտագործելու դեպքում նրա վրա միկրոտրավմաներ են առաջանում եւ բակտերիաների ուրեմն կուտակման, այնտեղ բազմացման հավանականություն է զարգանում եւ մենք ունենում ենք խնդիրներ այդ առումով, խաթարվում է նաեւ երեխայի խոսքի ձևավորման գործընթացը, եթե այդ process-ը երկար է տևում, դա նույնպես խնդիր է եւ իհարկե հոգեբանական էլի կողմը, որ երկար ծծակ օգտագործող երեխային շատ դժվար է հետո հետ սովորեցնել, այնպես որ այստեղ շատ ռիսկեր կան։
Սովորաբար մենք խորհուրդ ենք տալիս ամենօրյա լոգանքներ, չկան որևէ հակացություններ ամեն օր երեխային լողացնելու հարցում, սակայն եթե երեխան ունի որոշակի դժկամություն, երեխաներ կան, որ չեն սիրում այդ գործընթացը կամ որևէ տեխնիկական խնդիրներ, ապա գոնե մեկ օրյա ընդմիջումով ցանկալի է շաբաթվա ընթացքում 3-ից 4 անգամ լոգանքներ ընդունել եւ հնարավորինս բնական ձևով դա պիտի լինի, այսինքն ուղղակի պետք է ջրով երեխան լոգանք ընդունի մոտ 10 րոպե։ Պետք է պահպանել մի շարք պայմաններ այդ առումով, այսինքն եւ սենյակի ջերմաստիճանը պետք է բավարար լինի, մոտ 22-23 աստիճան ջերմության, ջրի ջերմաստիճանը պիտի ուրեմն ճիշտ ապահովել 37-ից մինչեւ 38 աստիճան եւ արագ շարժումներով երեխային ցանկալի է ուրեմն լողացնել առանց որևէ լոգանքի միջոցների ամենօրյա օգտագործման։ Լոգանքի մանկական միջոցներ կարելի է կիրառել շաբաթվա ընթացքում 3-4 անգամից ոչ ավել։